Այսօրվա ուշագրավիր իրադարձությունները ձեզ է ներկայացնում Էպիկենտրոնի աշխատակազմը, տաղավարում աշխատում է Տաթևիկ Ավետիսյանը, բարևս։ Էլեկտրաէներգիան այնուամենայնիվ կթանկանա, թեպետ հասարակությունը դիմադրում է։ Այս տխուր լուրն այսօր հաղորդարանում հաստատել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Նազարյանը։ Սակագնի վերանայման հետևանքով որոշակի թանկացում կլինի, ինչ չափով, ինչ մեծությամբ, դա ես այսօր պատրաստ չեմ ասել, հայտարարել է Պաշտոնյան։ Ռոբերտ Նազարյանը խոստացել է անել հնարավորը, որ եւ այսօր, եւ վաղը, եւ տարիներ հետո սերունդների առաջ չամաչի իր արածի համար։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Նազարյանը թերևս երբեք այնքան պահանջված չէր եղել, որքան այսօր, համենայն դեպս ԶԼՄ-ների համար։ Խորհրդարանի նախ 334 սենյակում նստելուց, այնուհետև միջանցքում անհայտ ուղղությամբ շրջելուց հետո նա համաձայնեց խոսել կատակելով, միայն թե տեսախցիկները շատ մոտից չնկարեն։ Հանձնաժողովը դեռ ուսումնասիրում է հոսանքի թանկացման հայտը, այնպես որ սակագնի վերջնական և պաշտոնական ճակատագիրը կորոշվի հունիսի 9-ին կամ 10-ին, սակայն արդեն այսօր Ռոբերտ Նազարյանը հուսադրող խոսքեր չի ասում։ Մի քանի բաղադրիչներ կան սակագնում, քանի որ բազմագործոնն է սակագինը, որոնք ակնառու դարձնում են, որ սակագնի վերանայման արդյունքում որոշակի թանկացում կլինի։ Ինչ չափով, ինչ մեծությամբ, այդ մասին ես այսօր պատրաստ չեմ ասելու։ Երկու բաղադրիչ, որ հոսանքի թանկացման օբյեկտիվ հիմք կարող են լինել, ըստ Նազարյանի դոլար դրամ փոխարժեքի տատանումն է եւ նորից սակավաճրությունը։ Հայաստանի էլեկտրական ցանցերի պաշտոնյաների վարած թանկարժեք մեքենաների եւ վարձած ճոխ առանձնատների ծախսերը, սակայն հոսանքի սակագնի մեջ հաշվի չեն առնվելու, վստահեցրեց Ռոբերտ Նազարյանը։ Եթե դրանք հանցագործություն են, թող դատախազությունը զբաղվի։ Որ մենեջմենտի հետ կապված խնդիրներ կան, դա փաստ է։ Դա փաստ է։ Բայց երբ որ մենք մեր դիրքորոշումը կհայտնենք, մենք հրապարակավ կհիմնավորենք, որ որևէ լումա վատ մենեջմենտի արդյունքով պայմանավորված կամ թվացյալ թնթի աշխատանքով պայմանավորված մենք սակագնի մեջ չենք ներառելու այդ չքեղության որևէ էլեմենտ մեր սակագներում իր արտացոլումը չի գտնի։ Նազարյանը իր ղեկավարած հանձնաժողովի գործն է համարում ռիսկերը հավասարակշռել է, իսկ թե ժողովուրդը կարող է թանկ վճարել, թե ոչ, խուսափում է պատասխանել, բայց կարծում է կառավարությունը կգտնի միջոցներ սոցիալապես անապահով խավի համար։ Ցանկացած սակագնի հայտ, որ ես տանում եմ, ամենա ծանրը տանում են մեր հանձնաժողովի այն պատասխանատուները, որոնք այս կամ այն կերպ առնչվում են սակագների հաշվարկի հետ։ Բայց ես ամեն ինչ կանեմ, որ եւ այսօր, եւ վաղը, եւ տարիներ հետո մեր սերունդները առաջ ես չամաչեմ իմ առածս։ 334 սենյակի դռներից այն կողմ կրկին ամենահետաքրքրություն առաջացրած թեմաներից մեկը հոսանքն էր։ Հարցերն ուղղվեցին սակայն ոչ թե էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարին, այլ նրա տեղակալին։ Ինչու՞ չի մասնակցում առաջի դեմքը, կամ ճանապարհին է, կամ Բերջ, երեք մեկնել է այսօր առավոտյան, նա պիտի վերադառնա։ Հասկանալի է, բայց դուք ներկայացնում եք, այսինքն հետո նա չի գալու, այսինքն դուք արդեն ներկայացրեք։ Շատ բարի, շատ բարի, շատ բարի։ Արամ Մանուկյանը փոխնախարարից հետաքրքրվեց, կառավարությունը իրոք անհանգիստ է հոսանքի թանկացումով, որևէ արտահերտ նիստ հրատապ քննարկում արել է։ Օրինակ, Բիբինին դուք կանչել եք քննարկելու, թե ես ի՞նչ նախագիծ է։ Երևս հայտի ուսումնասիրության արդյունքներով քննարկումներ չեն կազմակերպել։ Այդ քննարկումներին մենք էլ, դուք էլ, բոլորս էլ նախապատրաստվում ենք։ Միքայել Մելքումյանը անհասկանալի անճշտություններ է նկատել պետական պաշտոնյաների հայտարարություններում։ Էներգետիկայի նախարար Երվանդ Զախարյանը մի քանի անգամ հնչեցրել էր հեռուստատեսությամբ, որ էներգետիկ համակարգում էլեկտրաէներգետիկ կորուստներ 1% կորուստը 5 միլիարդ դրամ է։ Ես պարոն Նազարյանի հետ իմ բազմաթիվ քննարկումների ժամանակ պարզեց, որ դա 1.2-1.3 միլիարդ դրամից չի անցնում։ Դուք տեղ եկեք այդ փոխադարձ չճշտված ցուցանիշներից, թե՞ չէ։ Ճիշտ ասած, հենց հիմա ես կդժվարանամ պատասխանել։ Ուսումնասիրենք ձեզ արդյունքները։ Ես ճանոթանամ, որտեղ այս բանին իմ ձեռքի տակ նման ուսումնասիրության արդյունք չունեմ։ Մելքումյանը նույն անճշտությունների հարցը տվեց նաև Ռոբերտ Նազարյանին, սակայն նա պատասխանեց, որ կորեկտ չի համարում մեկնաբանել նախարար Զախարյանի ասացը։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Ինչն է վերջին շրջանում ավտոմեքենաների գազի բալոնների պայթելու պատճառը։ Կարծիքները տարբեր են, հետևանքները նույնը՝ զոհեր ու տուժածներ։ Բարի բունի մաստով պայթյունավտանգ իրավիճակին լուծում է անհրաժեշտ։ Վարորդներից մինչև պատգամավորներ ունեն սեփական տարբերակները։ Նրանց լսել է Տաթև Դանիելյանը։
Գազալցակայաններում ավտոմեքենաների բալոնների պայթյունները վարորդներին չեն ստիպել հրաժարվել մեքենան գազով վարելուց։ Համոզված են, որ խնդիրը ոչ թե գազի որակն է կամ լիցքավորման եղանակ, այլ բալոնների հնությունը։ Թող որ անվտանգությունից նորմալ պահվի, ամեն ինչ իր կարգավորվի, բալոնները մաքուր պահեն, նման իրավիճակ չի լինի։ Օրինակ ձեր վերջին անգամ երբ է ստուգում անցել ձեր մեքենան։ Ստուգում անցել է 3 ամիս առաջ։ Այսպես մեքենան, որ առել եմ, տեղադրված էլ չեմ էլ ստուգել։ Հաջորդ վարկածում ճիշտ հակառակը մեղավորը գազալցակայաններն են։ Այն կարծիքով են բալոններն են տրակում, ով որ գազը տաքացնում են ու ավել ճնշում են տալ։ Իսկ որ գազը որ սառնա, նա չի տրակում։ Ամյակի բալոններն էին շատ։ Հիմա այդ ամյակի բալոնները չկա, սովորական նորմալ բալոններն են։ Երևի գազը շատ են լցնում։ Ավտովարորդների իրավունքները պաշտպանող Էդվարդ Հովանիսյանի տարբերակում մեղավորը պետությունն է։ Տեղ զննումը ձևական է, պետությանը կարծես չի էլ հետաքրքրում իր քաղաքացու հետ ինչ կպատահի։ Բավական չէ այդ, որ ոչ մի բան չեն անում, հլա ասում են, եթե չփակցնես էլ, ուրեմն մոռացել ես կամ չես անել, 20,000 էլ կտուգանվես։ Ու տուգանվում է վարորդը, ու տեղ զննումն է անում վարորդը, ամեն ինչը անում է վարորդը, բայց պետությունը մենակ այդ օրենքն է գրել։ Գազի բալոնների հաճախակի դարձած պայթյունները պատճառ չեն, հետևանք են։ Աքիլես հասարակական կազմակերպության իրավաբանը կարծում է հսկողությունը անհրաժեշտ բալոն տեղադրող ընկերությունների վրա։ Գազա բալոնները տեղադրվում են հին, մաշված, ինչի արդյունքում անգամ փոքրիկ ճնշումը կարող է առաջացնել պայթյուն։ Ավտոմեքենաներում գազի բալոնների տեղադրմամբ զբաղվող ընկերության մասնագետը շեշտում է, մեքենայի մեջ կարելի է տեղադրել բացառապես մեթան գազի համար նախատեսված գործարանային արտադրության բալոն։ Գործարանային բալոնները իրանք առաջնահերթ ստուգված լրիվ ամեն ինչով սերտիֆիկատով դուս են գալի գործարանից, նրանից հետո 3 տարի հետո իրան պարտադիր պետք է նորից ստուգում կատարվի։ Սեփական մեքենայի ղեկից մինչև ազգային ժողով հարցը քննարկվում է ամենատարբեր հարթակներում։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալը հայտարարում է 2016-ից գործելու են Եվրասիական տնտեսական միության նորմերը, որոնք բավականին խիստ են։ Խստացված նորմեր կսահմանի անվտանգության նորմեր, եւ պատշաճ վերահսկողություն իրականացնելու դեպքում մենք զերծ կմնանք նման դեպքերից։ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարին հետաքրքրում է, արդյոք դժբախտ դեպքեր պետք է լինեն, որ կառավարությունը սկսի գործել։ Մեր լիազորությունների սահմաններում դրա նորմերի սահմանումն է, վերահսկողություն ապահովողները յուրաքանչյուրը իր մասով պետք է ապահովի, թե ոստիկանություն եւ արտակարգ իրավիճակների նախարարությունը, թե մեր շուկայի վերահսկողական պետական տեսչությունը, այսինքն սա գերակա խնդիր է։ Էկոլոգիայի հետևաբար մարդկանց առողջության համար գազով ավտոմեքենավարելը նախընտրելի է բենզին այրելուց։ Արտանետումները քիչ են։ Միակ նախապայմանն անվտանգության նորմերի պահպանումն է՝ չափից շատ չլիցքավորել, հնամաշ բալոններ չտեղադրել։ Տաթև Դանիելյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորած պատվիրակությունը Չեխիայի Հանրապետության վարչապետ Բոհուսլավ Սոբոտկայի հրավերով պաշտոնական այցով հունիսի 1-ին ժամանել է Պրահա։ Նույն օրը վարչապետն այցելել է Պրահայի Լիդիցեի հուշահամալիր, ծաղկեպսակ դրել 2-րդ աշխարհամարտի ժամանակ զոհված միլիոնավոր երեխաներին նվիրված հուշարձանին և Չեխիայի մշակույթի նախարար Դանիել Հերմանի հետ մասնակցել ընդհատված մանկություն, հայոց ցեղասպանության զոհմանուկները ցուցահանդեսի բացմանը։ Հովիկ Աբրահամյանը ելույթում ասել է. Մարդկության պատմությունը լի է ողբերգական աներով, որոնց զոհերի հիշատակի ոգեկոչումը հաջորդ սերունդների համար պարտադիր արարողություն է, պարտավորություն, որը դուրս է գալիս ազգայինի սահմաններից եւ դառնում համամարտկային մի ուղերձ եւ պատկան։ Այս տարի հայ ժողովուրդը եւ աշխարհի բազմաթիվ ազգեր ու պետություններ նորովի անդրադարձ են կատարում 20-րդ դարասկզբին ժողովրդին պատուհասած ողբերգությանը։ Հայերի դեմ իրագործված ցեղասպանությունը ավաղ մնաց անպատիժ եւ ցավոք ոչ անհետևանք։ Ֆաշիզմի գազանությունները եվրոպական մայրցամաքում դաժան ազգանքներ էին Օսմանյան կայսրությունում 2 միլիոնից ավելի քրիստոնյաների ոչնչացման բավականությամբ։ Խորհրդանշական է, որ ցուցահանդեսի բացումը համընկնում է երեխաների միջազգային օրվա հետ, որ մարդկությունը նշում է այսօր։ Հայերի բարեկամներ, այսօր վաղը եւ ընդմիշտ Իդիցեյում, Ծիծեռնակաբերդում, Աուշվիցում եւ այլուր մենք միացնում ենք մեր բողոքի ձայնը վերստին մարդկությանը հիշեցնելու ցեղասպանությունների ու պատերազմների սարսափների մասին, պատգամելով ապագա սերունդներին, ջանք չխնայել դրանք կանխարգելելու եւ մարդկության ապագա չարիկներից զերծ պահելու համար։
Վարչապետ Հովիկ Աբրահամյանն այսօր հանդիպել է Չեխիայի խորհրդարանի պատգամավորների պալատի նախագահ Յան Համաչեկի հետ։ Չեխիայի խորհրդարանի ղեկավարն արձանագրել է երկկողմ հարաբերությունների բարձր մակարդակը։ Հայ-չեխական հարաբերությունների ամրապնդման և խորացման առումով բարձր է գնահատվել Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի պետական այցը Չեխիա։ Պատգամավորների պալատի նախագահը կարևոր համարելով միջխորհրդարանական կապերի խորացումը, անհրաժեշտ է համարել գործակցության հետագա զարգացումը նաև տնտեսության ոլորտում։ Յան Համաչեկը կարևոր է համարել փոխգործակցության խորացումն արևելյան գործընկերության շրջանակում։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը գոհունակությամբ նշել է, որ վերջին տարիներին Հայաստանի և Չեխիայի միջև հարաբերությունները և քաղաքական երկխոսությունը ակտիվացել են։ Նա նշել է, որ Չեխիան հանդիսանում է Եվրոպայում Հայաստանի կարևոր գործընկերներից մեկը։ Հանդիպումից հետո Վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորած պատվիրակությունը Պրահայի Սենով Ժենե հրապարակում ծաղկեպսակ է դրել հայ-չեխական բարեկամությունը խորհրդանշող խաչքարին։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանն այսօր հանդիպել է նաև Չեխիայի Հանրապետության վարչապետ Բոհուսլավ Սոբոտկայի հետ։ Ընդգծելով երկու երկրների քաղաքական երկխոսության բարձր մակարդակը, Հովիկ Աբրահամյանը նշել է, որ տնտեսական գործակցության ծավալը դեռևս զիջում է քաղաքական հարաբերությունների մակարդակին և պետք է ջանքեր գործադրել արկամեծ ներուժը լիարժեք օգտագործելու համար։ Վարչապետը հեռանկարային է համարել գործակցության հետագա ընդլայնումն էներգետիկայի, գյուղատնտեսության, զբոսաշրջության, առողջապահության, տեղեկատվական տեխնոլոգիաների, մշակույթի, կրթության և գիտության ոլորտներում։ Նրա համոզմամբ տնտեսական գործակցությունն ակտիվացնելու համար անհրաժեշտ է հայ և չեխ գործարարների միջև կապերի հաստատումը և Պրահայում կայանալիք գործարար համաժողովը երկու երկրների գործարարների համար նոր հնարավորություններ և նոր շուկաներ բացահայտելու հնարավորություն կնձեռի։ Եվրամիության և Հայաստանի գործակցությունը զարգացնելու առումով Չեխիայի վարչապետը կարևոր է համարել Հայաստանի համար վիզային ռեժիմի դյուրացումը Եվրամիության անդամ երկրների հետ։ Վարչապետ Աբրահամյանը Չեխիայի վարչապետին փոխադարձ պաշտոնական այցով հրավիրել է Հայաստան։ Հրավերը սիրով ընդունվել է։ Պրահայի Լիխտենշտեյնի պալատում վարչապետ Բոհուսլավ Սոբոտկայի անունից ի պատիվ վարչապետ Հովիկ Աբրահամյանի տրվել է պաշտոնական ճաշ։ Տոնական միջոցառում մուլտֆիլմի սիրված հերոսներ և նվերներ հազարավոր երեխաների համար։ Հունիսի 1-ին երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ Աբովյանում և Երևանում երեխաների համար տոնական միջոցառում է անցկացվել, հազարավոր մանուկների պարգևելով անսահման ժպիտ և երջանկություն։ Երեխաների տոնը շնորհավորել է նաև Գագիկ Ծառուկյանը, նրանց մաղթել է անհոգ մանկություն և նշել, որ երեխաները մեր վաղվա օլիմպիականներն են։ Մանրամասները իմ գործընկերոջ տեսանյութում։ Տոնական համերգ, ճանաչված և սիրված երգիչ երգչուհիներ, մանկական համույթներ ու նվերներ հազարավոր մանուկների համար։ Հունիսի 1-ը լավագույն առիթ եւս մեկ անգամ երեխաներին շնորհավորելու եւ ժպիտ պարգևելու համար։ Օրվա կապակցությամբ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ Աբովյանում տոնական միջոցառում է անցկացվել, եւ ոչ միայն հազարավոր մանուկների, այլև նրանց ծնողների, տատիկների ու պապիկների օրը մի քանի ժամով հեքիաթի է վերածվել։ Շատ ողջունելի է, որ քաղաքում կա այսպիսի տոներ երեխաների համար։ Ուրախ մանկություն ամենակարևորը երեխեքի, ամենալավ բաները իրանց, թող առողջ լինեն, առողջ մեծանան, ցես լավ բաները միշտ լավ կազմակերպեն։ Շատ շնորհակալ ենք պարոն Ծառուկյանին, որ նման միջոցառում է կազմակերպել մեր մալիկների համար, մեր թորնիկների համար։ Շատ ուրախ ենք, թող ամեն տարի այսպիսի տոներ լինեն։ Շնորհավորում եմ բոլոր մալիկների տոներ։ Շատ եղեցիկ է միջոցառումը, բալիկիս հետ եմ եկել, ամեն ինչ շատ եղեցիկ է։ Վերադառնում ենք վանկություն, բայց բալիկները երևի ավելի շատ են ուրախանում։ Ձևավորված գեղեցիկ ավանդույթի համաձայն Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ ամեն տարի ամռան առաջին օրը Աբովյանում մանուկների համար գեղեցիկ միջոցառում է կազմակերպվում, նրանց պարգևելով խինդու ծիծաղ ու անսահման երջանկություն։ Տոնական օրվա կապակցությամբ Աբովյանի քաղաքապետի թեկնածու Վահագն Գևորգյանի հետ փոքրիկներին շնորհավորելու էր եկել նաև Գագիկ Ծառուկյանը։ ՀԱՕԿ նախագահի խոսքով երեխաները մեր ապագա օլիմպիականներն են, արժանի փոխարինողները, ուստի պետք է ոչ միայն հունիսի 1-ին, այլև ամբողջ տարին ամենօրյա ուշադրության ու հոգացության արժանացնել մեր ապագան կերպով։ Հարգելի սիրելի աբովյանցիներ, թույլ տվեք ի սրտե շնորհավորելու մեր փոքրիկ բալիկներին երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ։ Երեխաները մեր ծաղիկներն են, մեր ուրախությունը, հաջողությունը, երջանկությունը և մեր ապագան են։ Վաղվա մեր արժանի փոխարինողներն են, վաղվա մեր գեներալներ ու զինվորներն են, ուսուցիչներ ու դասախոսներն են, և այսօր այս միջոցառումը մենք ամեն տարի տոնում ենք։
Սա համաշխարհային միջոցառում է, որը կատարում միջազգային օլիմպիական կոմիտեն։ Կարգախոսն է, որ այս երեխաները մեր վաղվա օլիմպիականներն են։ Եվ ոչ մեկը չի կասկածում, որ վաղվա մեր օլիմպիական չեմպիոնները հենց այս երեխաներից են։ Դրա համար մենք բոլորս ոչ մի բան պետք է չխնայենք, ամեն ինչ անենք հանուն մեր երեխաների երջանկության, հաջողության համար։ Ես մեկ անգամ ևս ուզում եմ շնորհավորել մեր բալիկներին, ցանկանալ իրենց առողջություն, հաջողություն, երջանկություն, անոք մանկություն և լավ հիշողություն։ Ձեր բոլորին ցանկանում եմ բարձր տրամադրություն և լավ ժամանց։ Գնացում։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը լիարժեք նշելու և նրանց երջանկություն պարգևելու համար Աբովյանում երեխաներին հյուրընկալվել էին հեքիաթի ու մուլտֆիլմի սիրելի հերոսները, անվճար բաժանվել են պաղպաղակ, հյութերք, հավցրավենիկ ու նվերներ։ Սա երեխաների օրը հեքիաթի վերածելու և նրանց սպասելիքներն իրականացնելու լավագույն առիթն է, ասում են ծնողները և շնորհակալություն հայտնում Գագիկ Ծառուկյանին հաճելի նախաձեռնության և իրենց ու իրենց երեխաների օրը հիշարժան դարձնելու համար։ Առաջին անգամը չէ, որ Գագիկ Ծառուկյանը հաճելի անակնկալ է մատուցում, ասում են նրանք։ Շնորհակալ ենք կազմակերպիչներից, ամեն ինչ շատ լավ է ընթանում, երեխաները շատ ուրախացան, մի փոքրիկն էլ առաջ անգամ եկել ես բանի։ Առաջին երգեցին ուրախացան։ Շատ լավ է, ուրախացել են շատ երեխաները։ Կմաղթեմ, որ բոլոր երեխաները լինեն առողջ երջանիկ։ Ցանկանում եմ բոլոր երեխաներին ուրախություն, երջանկություն և կանաչ ճանապարհ։ Իսկ կազմակերպիչներից էլ շանչապ շնորհակալ ենք։ Թորնիկներից հետ եկել եմ մանկական զբոսայգի, այսօր մեծ միջոցառում է, բոլորը անվճար։ Շատ գոհ ենք և շնորհակալ ենք նման միջոցառումներ կազմակերպելու համար։ Երեխաների օրը գեղեցկացրեցին ներլավելի։ Շատ շնորհակալություն պարոն Ծառուկյանին, որ երեխաներին այսպես ուրախություն է պարգևում։ Գեղեցիկ միջոցառում է երեխաների համար։ Ուրախացան, կարուսելներից օգտվեցին, շատ հաճելի էր։ Ծնողներ իրան շատ երջանիկ ազգում, որ իրա երեխեն ուրախ։ Ուզենք շարունակական լինի, կմաղթեմ բոլոր բալիկներին առողջություն և անհոգ մանկություն։ Տոնական միջոցառումը շարունակվել է մինչև ուշ երեկո, հազարավոր երեխաների պարգևելով անսահման երջանկություն ու ժպիտներ։ Ի դեպ, սա Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ երեխաների պաշտպանության միջազգային օրվան նվիրված միակ միջոցառումը չէր։ Օրվա առաջին կեսին Միկա մարզահամալիրում անցկացվել է «Մենք ապագա օլիմպիականներն ենք» խորագրով մարզամշակութային միջոցառումը, որին մասնակցել են Երևանի 12 վարչական շրջանների 24 նախադպրոցական ուսումնական հաստատությունների ավելի քան 150 երեխա։ 5 մարզաձևում երեխաները փորձել են իրենց ուժերը և ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի կողմից արժանացել են մրցանակների։ Նվերների ու մրցանակների են արժանացել նաև միջոցառմանը մասնակցած նախադպրոցական ուսումնական հաստատությունների բոլոր երեխաները։ «Միշտ լինելու եմ ձեր կողքին, քանզի մեր պարտքն ու պարտականությունը անել հնարավոր ամեն բան, որպեսզի իրականություն դառնան մանուկների բոլոր երազանքները»,- ամփոփում են նախաձեռնության հեղինակները։ Արթուր Հակոբյան, Արշակ Մարտիրոսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը երեկ այցելել է Ճարտար քաղաք և մասնակցել նոր մանկապարտեզի բացման արարողությանը։ Երկրի ղեկավարը կարևոր է համարել նախադպրոցական ցանցի ընդլայնումը հանրապետության տարբեր շրջաններում, ընդգծելով, որ այս խնդիրն այսուհետև էլ կլինի իշխանության ուշադրության կենտրոնում։ Նախագահ Սահակյանը երախտագիտություն է հայտնել բարերար Վլադիմիր Ավաքյանին նախագծի իրականացման համար։ Միջոցառմանը մասնակցել են Արցախի թեմի առաջնորդ Պարքև arczepiskopos Martirosyan-ը, պաշտոնյաներ։ Այսօր մեր քաղաքի համար կրկնակի տոն է, երջանիկ պատահականությամբ, թե ճիշտ զուգադիպությամբ, մանկապարտեզի բացման օրը, երեխաների պաշտպանության օրը, միջազգային օրը իրականություն դարձավ մեր ժողովրդի երազանքը, Ճարտարի թիմ 1 մանկապարտեզի կառուցումը։ Տրամադրությունը և իմ և բոլոր ճարտարցիների շատ բարձր է, և երկրորդ մանկապարտեզն է, որ մեզ համար նոր կառուցում են։ Այս մանկապարտեզում խոստանում աշխատել ավելի մեծ թափով, ավելի մեծ երանդով և մեծ տրամադրությամբ։ Մեկնարկել է քննական շրջանը։ Դիմորդներն այսօր միասնական քննություն են հանձնել կենսաբանություն, ընդհանուր պատմություն և աշխարհագրություն առարկաներից։ Մի քիչ հուզված, բայց վստահ դիմորդները մտել են քննության։ Իմ գործընկեր Արամ Արարատյանն այցելել է 190-րդ դպրոց, որտեղ դիմորդները միասնական քննություն են հանձնել կենսաբանությունից։ Մարինե Ներսեսյանն առաջինն է դիմավորում դիմորդներին, որոշում են, թե ապագա ուսանողը որ քննասենյակում է քննություն հանձնելու։ Իրենց անցագրերն են տալիս, մենք որոշում ենք համակարգչի միջոցով իրենց դահլիճը, որ դահլիճում են լինելու, ու մաղթում ենք հաջողություն։
Հուզված, բայց գիտելիքի վրա վստահ դիմորդները միասնական քննություն են հանձնում կենսաբանություն առարկայից։ Իրենց հետ բերել են կարևորն ու թույլատրելին՝ շոկոլադ, ջուր եւ հաշվիչ։ Կենսաբանությունը համեմատաբար քիչ դիմորդ ունեցող առարկա է, նրանք 1400-ն են։ Մի տարի պարապելենք, պետք է գանք նորմալ արդյունք տեսնենք։ Էլ ի՞նչ քննություն պետք է անցնես։ Քիմիա։ Քիմիան ո՞նց ես պարապել։ Ո՞նց որ կենսաբանությունը։ Բժշկական, գինեկոլոգ։ Սիրում եմ։ Բոլորը հիմա լարված են, բայց կցանկանամ որ ոչ մեկ աշխատել չլանեմ ու չլարվի։ Դիմորդներն արտագրել չեն կարող։ Տեսախցիկները նկարում են բջջային կապն են խլացնում է հատուկ սարքը։ Հանձնաժողովն այս տարի ավելի խիստ է, նկատողություն չի լինելու։ Միանգամից հեռացնելու են քննասենյակից։ 5 կարգով այսպես է, մեկ անգամ զգուշացվում է, եւ եթե հեռախոս հայտնաբերել էր, սակայն այդ պահին նա չեր օգտվում, զգուշացում էր եւ թողում էր, եւ հաջորդ զգուշացումից հետո կարել էր նրան հեռացնել։ Նախորդ տարիների համեմատ դիմորդները քչացել են, բայց գնահատման եւ թեստավորման կենտրոնը ճիշտ ապում եզրակացություն անել։ Արջևում դեռ երկրորդ փուլ կա։ Հետաքրքրություն առաջացնող մասնագիտությունները նույնն են մնացել՝ տնտեսագիտություն, իրավագիտություն։ Դիմորդներին չի հետաքրքրում գյուղատնտեսական մասնագիտությունները։ Տեղերը բավարար են, չհաշված 1-2 մասնագիտությունների։ Ծնողները էկրանների մոտ հետևում են երեխային քննասենյակում, էլ ներկայացնում են քննության կարգը։ Թեստը ստանալուց հետո դիմորդները համոզվում են, որ այն պատրվաշ չէ։ 80 առաջադրանք, որը լուծելու համար դիմորդներն ունեն 3 ժամ։ Պատասխանների ձևաթղթի ճիշտ լրացումից է նաև կապված ձեր քննական միավորը։ Երկու փուլերի ավարտից հետո կորոշվի առարկաների անցողիկ բալը։ Հուլիսի 15-ին դիմորդները մոտավոր կիմանան, ընդունվել են թե ոչ։ Քննությունների առաջին փուլն ավարտվելու է հունիսի 23-ին։ Գնահատման եւ թեստավորման կենտրոնի տնորենը դիմորդներին խորհուրդ է տալիս մի քիչ լավ պատրաստվել։ Տեղերը բավարար են, կընդունվեն։ Արամ Արարատյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Պաշտոնական այցով Հայաստանում է Չեխիայի սահմանադրական դատարանի նախագահ Պավել Ռիխեցկիի գլխավորած պատվիրակությունը։ Չեխ պաշտոնյաներն այսօր հյուրընկալվել են Հայաստանի սահմանադրական դատարանում, մասնակցելով համատեղ քննարկմանը։ Պավել Ռիխեցկին շեշտել է, որ Եվրոպայում Չեխոսլովակիան եղել է առաջին երկիրը, որը նախորդ դարի 20-ական թվականներին ստեղծել է սահմանադրական դատարան, ուստի օգտակար կլինի հայ գործընկերների հետ փորձի փոխանակումը։ Չափազանց կարևոր է Չեխիայի փորձը նաև դատական համակարգում սահմանադրական դատարան եւ այլ դատարաններ կորցակցության ուրեմն հաստատման հարցում, եւ մենք այսօր սեմինարի ժամանակ պետք է իրենց հետ համատեղ քննարկենք այդ երկու հարցերը՝ անհատական գանգատի փորձը եւ դատական իշխանության մարմինների կորցարարական փոխգործակցության հիմնախնդիրները։ Սա կլինի, կարծում եմ, արդյունավետ քննարկում։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ընդունել է Չեխիայի Հանրապետության Սահմանադրական դատարանի նախագահ Պավել Ռիխեցկեին։ Սերժ Սարգսյանը գործակցության ամրապնդման ու փորձի փոխանակման տեսանկյունից կարևոր է համարել հաջախակի փոխայցելությունները, որոնք Հանրապետության նախագահի խոսքով հնարավորություն են ընձեռում անկաշկանդ մտնոլորտում համակողմանի քննարկել մասնագիտական հարցեր, կարծիքներ փոխանակել սահմանադրության ոլորտին առնչվող հիմնախնդիրների վերաբերյալ։ Սերժ Սարգսյանը Չեխիայի Սահմանադրական դատարանի նախագահի այցը նաև օգտակար է համարել Հայաստանում մեկնարկած սահմանադրության բարեփոխման գործընթացի ներկափուլում, ընդգծելով, որ յուրաքանչյուր երկրի փորձ եւ հատկապես եվրոպական երկրի Հայաստանի համար կարեւոր է։ Նախագահը գոհունակությամբ է խոսել հայ-չեխական միջպետական հարաբերությունների եւ տարբեր ոլորտներում գործակցության մասին, որոնք նրա խոսքով վերջին տարիներին բավականաչափ ակտիվացել են։ Ըստ նախագահի, իրավական ոլորտում եւս հարաբերությունների զարգացմամբ երկու բարեկամ երկրների գործակցությունը ավելի ամբողջական կդառնա։ Չեխիայի սահմանադրական դատարանի նախագահը բարձր է գնահատել Հայաստանի սահմանադրական դատարանի հետ ձևավորված գործակցությունը եւ ընդգծել, որ Հայաստանը որպես եվրոպական քաղաքակրթության օրան միայն հարգանք է առաջացնում եւ Չեխիայում պատրաստակամ են հայ գործընկերների հետ խորացնել գործակցությունը։ Արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանի հրավերով հունիսի 2-ից 3-ը Հայաստան կայցելի ԵԱՀԿ նախագահ Սերբիայի առաջին փոխվարչապետ արտաքին գործերի նախարար Իվիցա Դաչիչը։ ԵԱՀԿ նախագահին կընդունի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Նախատեսված է Իվիցա Դաչիչի հանդիպումը ազգային ժողովի նախագահ Գալուս Ցահակյանի հետ։ Հունիսի 3-ին տեղի կունենա Հայաստանի եւ Սերբիայի արտաքին գործերի նախարարների բանակցությունը։ Դաչիչը Հայաստան կժամանի Ադրբեջան եւ Վրաստան այցից հետո։ Միջազգային իրադարձությունները Սոնա Աղբալյանը ներկայացնում։
ԵԱՀԿ նախագահ Սերբիայի փոխվարչապետ եւ արտգործնախարար Իվիթա Դաչիչի գլխավորած պատվիրակությունը հանդիպել է Ադրբեջանի Միլի Մեջլիսում ներկայացված կուսակցությունների առաջնորդների հետ։ ԵՆԻ Ադրբեջան կուսակցության գործադիր քարտուղարի տեղակալ Մեջլիսի կանոնադրական հանձնաժողովի նախագահ Սիավուշ Նովրուզովը նշել է, որ Ադրբեջանը դժգոհ է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ուղղված ԵԱՀԿ Մինսկի խմբի գործունեությունից։ Որպես ԵԱՀԿ նախագահ ես կարծում եմ, որ կողմերը պետք է քաղաքական կամք դրսևորեն Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում, ասել է Դաչիչը։ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի օտարերկրյա հատկացումների ենթահանձնաժողովը այս շաբաթ կքննարկի 2016 թվականի ֆիսկալ տարվա բանաձևը, որը ներառում է նաև Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանն օգնության տրամադրման հարցը։ Միացյալ Նահանգների հայդատի հանձնախումբը հայտնել է, որ նախքան չորեքշաբթի կայանալիք քվեարկության ավարտը հնարավոր չէ պարզել, թե Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղին ֆինանսական օգնության ինչ չափ է հատկացված։ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների արկա հարաբերությունը չի կարելի անվանել, նոր վերբերնում հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը Bloomberg հեռուստաալիքին տված հարցազրույցում։ Վերբերնումը հորինել են Հիլարի Քլինթոնը եւ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամայի վարչակազմը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը լավ անձնական հարաբերություններ ուներ Ջորջ Բուշ կրտսերի հետ, սակայն պրակտիկ գործակցության վրա դա չէր անդրադառնում, ասել է Լավրովը, բայց սա վերադարձ է նորմալ հարաբերությանը, որովհետեւ հիմա նախագահները շփվում են հեռախոսով եւ քննարկում այն հարցերը, որտեղ երկու երկրների շահը համընկնում է։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին BBC-ին տված հարցազրույցում ասել է, որ ստիպված է երկրի սահմաններից դուրս ապրել հայրենիքում իրեն առաջադրված մեղադրանքի պատճառով։ Լիովին իրական է, որ պահպանելով վրացական անձնագիրս ես դատապարտված եմ Վրաստանում կալանքի տակ մնալու։ Դա ժամանակավոր իրավիճակ է, բայց այնուամենայնիվ ինձ համար դա դաժան իրականություն է։ Ես ստիպված եմ Վրաստանի սահմաններից դուրս ապրել մեղադրյալի իմ կարգավիճակի պատճառով, միայն այդ պատճառով։ Մյուս պատճառն այն է, որ Օդեսան սերտորեն կապված է Վրաստանի վիճակի հետ, ասել է Սաակաշվիլին։ Մոտ 5000 փրկարար եւ 54 նավակ է մասնակցում Չինաստանում Յանցզի գետում խորտակված արևելյան աստղնավի ուղևորների փրկության գործողությանը։ Ոստիկանությունը ձերբակալել է արևելյան աստղնավի նավապետին եւ գլխավոր ինժեներին։ Արդեն փրկվել է մոտ 20 մարդ, զոհվել են 5-ը, նավում եղել է 450 մարդ։ Սոնա Աղբալյան, Էպիկենտրոն։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիայի եւ տնտեսական հանցագործությունների հակազդման վարչության աշխատակիցները, իրացնելով օպերատիվ տվյալները, պարզել են հանցավոր մի ամբողջ մեխանիզմ։ Geoprominging Gold ընկերության ճաշարանի վարիչ Արարատ գյուղի բնակիչ Լևոն Սարգսյանը եւ որդին Վոլոդյա Սարգսյանը հանցավոր համաձայնության գալով նույն կազմակերպության արտադրության տնորեն Արարատ քաղաքի բնակիչ Արտակ Գալստյանի, արտադրամասի աշխատակիցներ Բագրատ Ավետիսյանի եւ Արթուր Խանոյանի հետ ստեղծելով հանցավոր խումբ վերամշակման արտադրամասից գողացել են առանձնապես խոշոր արժողության ոսկու հանքանյութ, այն տեղափոխել Քաջիկ Մարկարյանին պատկանող լճեր։ Հանքանյութը լվանալու եղանակով նրանք ստացել են 1 կիլոգրամ 400 գրամ ոսկու զանգված։ Այնուհետև հունիսի 2-ին Լևոն եւ Վոլոդյա Սարգսյանները նախապես պայմանավորվելով Երևանի բնակիչներ Արկադի Եսայանի եւ Վահան Սիմոնյանի հետ ոսկու զանգվածն իրացնելու նպատակով ժամանել են Մայրաքաղաքի ոսկու աշխարհտոնավաճառ։ Այստեղ Լևոն Սարգսյանը Եսայանին է վաճառել 1 կիլոգրամ ոսկին 38800 դոլարով, իսկ որդին Վոլոդյան Սիմոնյանին է վաճառել 400 գրամ ոսկին դրա դիմաց ստանալով 14830 դոլար։ Այդ գործարքից անմիջապես հետո էլ վերջինները զգողոնով եւ գումարով բերման են ենթարկվել կազմակերպված հանցագործությունների դեմ պայքարի գլխավոր վարչություն։ Արմենիա Հանրապետական Բժշկական Կենտրոնում վերաբացվել է նորոգված վիրաբուժական բաժանմունքը, որն անվանակոչվել է Բժշկական Գիտությունների Ակադեմիայի ակադեմիկոս անվանի վիրաբույժ Վիկտոր Ափոյանի անունով։ Նրա գիտական մանկավարժական գործունեությունն ամուր կապված է եղել վիրաբուժության հետ։ Վիրաբույժ Վիկտոր Ափոյանը հեղինակել է մոտ 200 գիտական աշխատանք։ Հայաստանի վիրաբուժությունում առաջինն է ներդրել կերակրափողի պլաստիկայի, էխինակոկոզի բուժման, էնդոկրին վիրաբուժության մի քանի մեթոդներ։ Վիկտոր Ափոյանը այս տարի կդառնար 85 տարեկան։ Նրա գործընկերներն ու անձամբ առողջապահության նախարարը, որը տարիներ շարունակ աշխատել է վիրաբույժի հետ, բարձր են գնահատել Ափոյանի վաստակը, թե որպես վիրաբույժի ու նորարարի, թե որպես ազնիվ մարդու ու պատրաստական գործընկերոջ։ Նա բացարձակ գիտելիքների, ակադեմիական գիտելիքների տեր լինելով վիրխարի կլինիկական փորձի տեր, մեծ վիրաբույժ լինելով, խիզախ վիրաբույժ լինելով, երբեք չէր դադարում լինել նաև առաքինի անձնավորություն եւ բացարձակ մարդկային հատկանիշներով օժտված պրոֆեսոր։ Այս ամենի հետ համատեղ յուրաքանչյուրը, ով աշխատել է Վիկտատեոս Չետ, կհիշեք, թե ինչպիսի պատրաստական էր իր
ամբողջ հեղինակությամբ պատասխանատվություն կրել մեզանից յուրաքանչյուրի համար։ Գայլերը հարձակվել են Շիրակի մարզի Կամո գյուղի վրա։ Գիշատիչը մտել է անասնագոմ ու ոչնչացրել 20-ից 25 ոչխար ու գար։ Գյուղացին ապրանքը գնել էր վարկով, վնասը 1 միլիոն դրամից ավելի է։ Շիրակի մարզի Կամո գյուղը ենթարկվել է գայլերի հարձակման գիշատիչն այս գիշեր մտել է Բագրատ Խաչատրյանին պատկանող անասնագոմն ու ոչնչացրել 20-ից 25 ոչխար ու գար։ Արաուդ եկա դուրս բացեցի, որ ինձ թողնեմ արոտ, գնասար։ Դե բացեցի, ընդեղ մեր 5-ադ ընկած են, մեր 4-5-ադ ընդեղ մնացածները, ամեկը մեր տեղը մեր 4-ադ ներսն էին։ Փարախում 70 կենթանի է եղել, դուրը փակ է եղել, բայց գայլը կարողացել է բարձր պարսպից անցնել և հայտնվել գոմում։ Անասնատերն ասում է շունել ունի, բայց դա օգուտ չի տվել։ Մի հատ անց կատեղս մտել է, եկեստեղս դուսել է, գնացել է, կերել է։ Շունը ընդեղ կաբաց, գայլին տեսը վախեցել, ոչ հաճացել է, ոչ իմացել ենք, որ ասենք գունել ենք, նայենք։ Շունը վախեց, շունը գայլին տեսավ, ինքը իրանց գլխը կառնի փախնի։ Գյուղացու վնասն անցնում է 1 միլիոն դրամից, ասում է վարկեր վերցրել կենթանիներին գնելու համար, հիմա չգիտի, թե ինչպես է գլխին եկած փորձանքի տակից դուրս գալու։ Վնասը շատ է, 1 միլիոնին վնաս կեղնի ինձ արդեն, ես այսօք արա են 70,000 ամեն մի ոչխար արա են, սե տարիքին որ թանգ էր լավ, թե փող վերցրի արա մի այսպես դուժեցինք։ Կամ վարկ վերցրավ, բաներավ, ստեղծեց այս ամեն ինչը, մի օրվա մեջ սա գնաց կորավ։ Տարիների շարունակ տանջվել, ստեղծել է բանկերը, վարկերը գրվել է, տնտեսությունը ստեղծել, ոչխարը քնել, հիմա մի օրվա մեջ 20-25 հատով կորցնել է դիգել մի բան։ Արդեն սատկած կենթանիներին մորթել են, կմորթեն նաև կիսասատկածներին, անաստաբույժն արգելել է միսն օգտագործել, գյուղացին այն դեն է նետելու։ Ժողովրդական հավաքման ինչ են մեզ, արեք ամիկս մեր բանում շներին տարեք, վերցրին ամիկը, բանը առան գնացին։ Մեր 5-6 ադետ տուն է դրած, հենե մեր շներ համար, կդրտեմ քիչ-քիչ տամ, ինչ չենեմ։ Կամոն, որ սորցչունի գյուղացիներն ասում են, չի էլ ունեցել, նրանք մշտապես վախեցել են գայլերի հարձակումներից ոչ այնքան անասունների, որքան դրսում խաղացող երեխաների համար։ Շատ վախենալու է, իմ թորը սաղորը դուրսն է, հայատն է, մեկ է տեսար եկավ գայլը բռնեց, դոշ դեմը պտի արնցվի, թե չէ դպես չի եղնի։ Դեմ պետք է արնեն, որ չեն կրնարներ, գայլն էլ իրաձ է, իրավ էլ եկա մտավ, ճարտեց, մեր ժամվա մեջ կան վնաստվավ ու կնաց։ Գյուղապետն ասում է գյուղը որ սորթ ունի, որ սորթն էլ զենք ունի, բայց այն օգտագործելու լիցենզիա չունի։ Այս տարի գայլերի հարձակման առաջին դեպքն էր սա գյուղում, բայց սարերում արդեն 2-3 հարձակման դեպքը գրանցվել է։ Գայլերը կերել են ոչ միայն գառներին ու ոչխարներին, այլև սարում արածող և այնտեղ պահվող կովերին ու հորթերին։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Գյումրիից Էպիկենտրոնի համար։ Կաթի մթերման գինն անկասելի ընկնում է։ Ագրարագյուղացիական միավորում հասարակական կազմակերպության նախագահ Հրաջ Բերբերյանի համոզմամբ պատճառն արտասահմանում կաթի փոշու գնի նվազումն է։ Ուկրաինայում կաթի փոշու 10 կիլոգրամանոց 1 պարկը վաճառում են մոտ 2 դոլարով։ Բերբերյանը կաթ վերամշակող ընկերություններին կոչ է արել իրավիճակին սթափ նայել։ Եվրասիական տնտեսական միության պետությունները կարող են իրենց ապրանքները ներկրել Հայաստան։ Աշնանը հնարավոր է բելարուսական և ռուսական կաթնամթերքի մուտք մեր երկիր։ Այս դեպքում մեր արտադրողները մրցակցությանը չեն դիմանա, գործարանները կփակվեն։ Հրաջ Բերբերյանն առաջարկել է չմտածել միայն մեկ օրվա շահույթի մասին։ Չեն մտածում, որ վաղը, եթե այս քաղաքականությունը մենք տարանք, իսկ այսօր հենց մի ֆերմերի օրինակ բերեմ, Վարդենիսի, որ արդեն 100 գլխից 90 գլուխ ունի, որտեղ 10-ը մորթել է, որ անաստակեր գնի և աշխատողների վճարի, այսինքն մեկ ամսվա ընթացքում տեսեք 10 գլուխ կովա մորթել։ Եվ արդյունքում կունենանք դա, որ աշտանը կունենանք գլխականակի անկում։ Հոգևոր դաշտը մեզ մոտ կարգավորված չէ և կրոնական կազմակերպությունների առումով վիճակը անկառավարելի է։ Այս մտավախությամբ է ՀՅԴ-ը Հայաստանի Գերագույն Մարմինը նախաձեռնել հոգևոր անվտանգություն, մարտահրավերներ, խնդիրներ թեմայով քննարկում, որին մասնակցել են ազգագրագետներ, պատմաբաններ, փորձագետներ, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հայեցակարգային գրասենյակի ղեկավար Բագրատ Եպիսկոպոս Գալստանյանը։
Մեր երկրի հոգևոր անվտանգությունը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի ներկայացուցիչը բաժանել է 3 հիմնական շերտի։ Առաջինը սոցիալ-տնտեսական, որտեղ եւ կուտակված են չլուծված խնդիրների մեծ մասը։ Երկրորդ շերտը բարոյական, բարոյագիտական արժեքներն են, որոնք ծնում են բախումներ հասարակության ներսում։ Երրորդը հոգևոր շերտն է։ Ըստ Բագրատ եպիսկոպոսի, հետ խորթային գրեթե բոլոր երկրներում առ այսօր լուծված չէ կրոնական կազմակերպությունների խնդիրը։ Հայ եկեղեցին դեմ չէ խղճի ազատության եւ դեմ չի գործում որևէ կրոնական շարժման։ Հայ եկեղեցին ընդամենը մեկ առաքելություն ունի հոգևոր քարոշչության ծավալում, հավատալով այն ճշմարտությանը, որը ոչ միայն ավանդել են, այլև որով ապրում ենք այսօր, նշել է Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը։ Տարածաշրջանում զարգացող դեպքերի Հայաստանի նետված թե արտաքին թե ներքին մարտահրավերների համատեքստում անշուշտ մենք գրեթե ամենօրյա անհանգստության կամ տագնապելու կարիք ունենք, հասկանալու թե Հայաստանին և մեր ներքին միասնականությանը նետված մարտահրավերները որոնք են, բաց թողումները որոնք են, դրանք լրացնելու կամ միջոցները որոնք են, արդյոք օրենս դրական բացը կա կամ հանրային գիտակցումի կամ պետական քաղաքականության բացերը կան։ Մի խոսքով այս բոլորի շուրջ որոշ պատկերացումներ ունենալու համար մենք հրավիրել ենք մի քանի փորձագետների, որոնք անդրադառնան խնդրի տարբեր երեսներին։ Մեր արքան մահացավ, պարտվեց Շամիրամին, ուրեմն առաջին գործը լինելու Շամիրամի Հայաստան գալու եւ Հայաստանի վրա վերջնական տիրապետություն հաստատելու իմաստով, սա շատ պարզ եմ ասում, իր կրոնը բերելն էր եւ այստեղ պարտադրելն էր։ Հիմա ինչու եմ այս օրինակը բերում, որ դա վաղուց նախա մարդու հետ երևի եկած մի հոգեվոր ընկալում է, ըմբռնում է, որ տիրապետության համար ոչ թե միայն քաղաքական համակարգերը, ոչ թե միայն ռումբերը, զենքերն են, որ առաջին հերթին կարողանում են գերել մարդկանց, այլ հատկապես հոգևոր համակարգի կամ այսպես կոչված պաշտամունքային զանազան իրավիճակների, վիճակների ներդրումն է տվյալ հասարակության մեջ։ Քիչ չեն այն խոշոր հարկ վճարողները, որոնք թաքցնելով իրական շրջանառությունն ու եկամուտը քողարկվում են շրջանառության հարկի դաշտում։ Նրանք փորձում են օգտվել փոքր ու միջին ձեռնարկատիրությունների համար ստեղծված հարկային արտոնյալ պայմաններից։ Տեսանյութը տրամադրել է ֆինանսների նախարարությունը։ Հայաստանի հյուսիսում Լոռու մարզում քիչ չեն ամբարխիշտ տնտեսվարողները։ Վանաձորի տարածքային հարկային տեսչությունում էլ այժմ հսկողական խիստ քայլեր են ձեռնարկում նրանց բացահայտելու և ստվերային գործունեությունը կանխելու ուղղությամբ։ Հսկողական աշխատանքների շնորհիվ պարզվել է, որ շուրջ 3-4 անգամ պակասեց ցույց տվել շրջանառությունը։ Չգրանցված աշխատողներ իրացման շրջանառությունների թեր հայտարարագրումներ։ Անա ձեռնարկատեր Արմեն Ղազարյանին պատկանող մթերային խանութը գտնվում է քաղաքի ամենաբանուկ հատվածում, ունի առևտրային մեծ տարածք։ Տնտեսվարողը տևական ժամանակ գործել է շրջանառության հարկի դաշտում։ Հարկ վճարողը կրկնակի անգամ թաքցնում է իրացման շրջանառությունը, կատարվել են հսկողական աշխատանքներ, մասնավորապես հսկիչ դրամվարկային մեքենայի կիրառման ճշտության ստուգում, որից հետո հարկ վճարողը ինքնուրույն ներկայացրել է հայտարարություն ավելացված արժեքի հարկի դաշտում աշխատելու վերաբերյալ։ Գոգագոր Խաչատրյաններ ընկերությունը նույնպես գործում է շրջանառության հարկի դաշտում, այն դեպքում, երբ զբաղվում է սննդամթերքի մասնավորապես այլուրի մեծածախ առևտրով։ Այդպիսի կասկածելի բիզնես վարկագծով էլ հայտնվել է տեղչության հսկողության թիրախում։ Վերլուծությունների արդյունքում ռիսկային են համարվել 274 տնտեսարար սուբյեկտներ։ 274 տնտեսարար սուբյեկտներից 177-ը արդեն անցել են ավելացված արժեքի հարկով հարկվող դաշտ։ Վերլուծությունների արդյունքների ծանուցում ռիսկային համարվող հարկատուներին, ապա նոր միայն հսկողական գործիքների կիրառում։ Վանաձորի տարածքային հարկային տեղչության պետ Արմեն Օհանյանի խոսքով, հարկ վճարողների հետ հենց այս սկզբունքով են աշխատում։ Իդեպ, ոչ բոլոր ռիսկային տնտեսվարողներն են ընդունում հարկային մարմին ներկայացած դիտարկումները։ Թվով 97 կազմակերպություններ մնացել են շրջանառության հարկի դաշտում, որոնք համամիջ են մեր կատարած վերլուծությունների արդյունքներին։ Այդ իսկ պատճառով հրաժարվել էին ներկայացնել ավելացած արժեքի հարկի հաշվարկները։ Նրանց նկատմամբ կատարվում են հսկողական աշխատանքներ, որի արդյունքում արդեն իսկ թվով 13 կազմակերպություն ևս անցնելու են ավելացած արժեքի հարկի դաշտ։ Վերջին 4 ամիսներին պետական գանձարանը զգալի լրացուցիչ մուտքեր է ունեցել Վանաձորի տարածքային հարկային տեղչությունից։ Վերլուծական աշխատանքի եւ վարչարարության շնորհիվ Վանաձորի տարածքային հարկային տեղչությունը շուրջ 250 միլիոն լրացուցիչ գումար է ապահովել, քան նախորդ տարի նույն ժամանակահատվածում։
Երևան ջուր ընկերության շնորհիվ երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը հիշարժան է դարձել։ Մայրաքաղաքի ջրամատակարարի շնորհիվ նվիր իր կյանք բարեգործական հիմնադրամի առողջական խնդիր ունեցող երեխաները այցելել են մանկական սրճարան և հետաքրքիր ժամանակ անցկացրել։ Երևան ջուր ընկերությունը ֆինանսական աջակցություն է ցուցաբերում հիմնադրամին։ Երևան ջուր ընկերությունը որակյալ ծառայություն մատուցելուց բացի իր վրա վերցնում է նաև սոցիալական պատասխանատվություն։ Եկամտի մի մասը այսուհետև տրամադրելու է մանուկներին։ Նվիր իր կյանք հիմնադրամի առողջական խնդիր ունեցող երեխաները Երևան ջուր ընկերության աջակցությամբ ամբողջացնում են իրենց սիրելի տոնը՝ երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Երևան ջուր ընկերությունը արդեն 4-րդ տարին է համագործակցում է բազում ընկերությունների հետ, ովքեր այս ոլորտում են աշխատում։ Նախկինում մենք օրինակ հիմնականում աշխատել ենք Հոֆի երեխաների աջակցության կենտրոն հիմնադրամի հետ, օգնել ենք նրանց, ինչով կարողացել ենք շենքի կառավարման հարցերում, նրանց տոներն ենք կազմակերպել, ֆինանսավորել ենք, ինչպես նաև երեխաների հանգիստն ենք կազմակերպել մեր ջրախբիրներում։ Նվիր իր կյանք բարեգործական հիմնադրամի բարեկամ գործընկերների շարքն ավելանում է ևս մեկով։ Երևան ջուր ընկերությունը պարբերաբար ֆինանսական օգնություն է ցույց տալիս հիմնադրամին։ Ջրամատակարարի շնորհիվ հիմնադրամի առողջական խնդիր ունեցող երեխաները հետաքրքիր ժամանակ են անցկացնում մանկական սրճարանում, շոու ծրագրերից մինչև խաղեր։ Երևան ջուր ընկերությունը երեխաների համար նաև նվերներ էր պատրաստել։ Այսօրվա միջոցառումը, որը մի փոքրիկ կտրում է երեխաներին այդ հիվանդանոցային այդ առօրյայից, պալատներից։ Այսօր ուրախ եմ, կարապելի չեմ, մարոժնյան կերեմ։ Երևան ջուր ընկերությունը երեք այցելել է Հայ օգնության ֆոնդ, նորոգելու են հիմնադրամի շենքի սանհանգույցները։ Երեխաների համար իսկական տոնական օրեր կազմակերպել, որին մասնակցել է ֆրանսիական Veolia ընկերության Հայաստանում գտնվող պատվիրակությունը։ Երևան ջուր ընկերությունը շեշտում է, որ այսպիսի նախաձեռնություն չէին կարող իրականացնել, եթե չլիներ ջրամատակարարող ընկերության օր-օրի ավելացող հաջողությունը։ Սա մեր օգնությունն է, մեր հոգու պարտն է, և մենք սրանից հետո մշտապես այլ ավելի շատ ենք օգնելու նրանց։ Տարբեր ծրագրեր ենք իրականացնելու, բնականաբար առաջ հերթ են առողջապահական և մշակութային։ Արամ Արարատյան, Արթուր Սուքյասյան, Էպիկենտրոն։ Մենք սկսում ենք ներկայացնել հունիսի 12-ից 28-ը Բաքվում կայանալիք եվրոպական առաջին խաղերին նախապատրաստվող մեր մարզիկներին։ Հիշեցնենք, որ Ադրբեջանի մրցասպարեզում Հայաստանը 7 մարզաձևերում ունենալու է 25 ներկայացուցիչ։ Բաքվում Հայաստանը ներկայացուցիչ է ունենալու ազատ և հունահռոմեական ոչին փշամարտում, սամբոյում, ձյուդոյում, բռնցքամարտում, թեքվանդոյում և հրաձգությունում։ Արևելյան թեքվանդո մարզաձևում հայոց երագույնի ներքո Բաքվի տատամի է դուրս գալու 2008 թվականի Եվրոպայի չեմպիոն, 2015 թվականի Եվրոպայի առաջնության արծաթե մեդալակիր, Լոնդոնի օլիմպիական խաղերում 5-րդ տեղը զբաղեցրած Արման Երեմյանը։ Հիշեցնենք, որ Արման Երեմյանը Լոնդոնի օլիմպիական խաղերի բացման հանդիսավոր արարողության ժամանակ Հայաստանի պատվիրակության դրոշակակիրն էր։ Մեր թեքվանդոիստի համար մրցաշրջանը հաջող էր մեկնարկել։ Արման Երեմյանն այս տարվա Եվրոպայի առաջնությունում հասավ մինչև եզրափակիչ, սակայն վնասվածքի պատճառով չմասնակցեց վճռորոշ մենամարտին և 2-րդ տեղը գրավեց։ Արման Երեմյանն ամենայն լրջությամբ է պատրաստվում Բաքվի խաղերին, առավել ևս, որ համաեվրոպական ստուգատեսում նաև օլիմպիական վարկանիշային միավորումներն է խաղարկվելու, իսկ Երեմյանը պայքարում է Ռիո 2016-ի ուղեգրի համար։ Մարզավիճակս նորմալ է, լավ մարզավիճակում եմ, ամսի 18-ին է իմ մենամարտը, պատրաստ եմ, մնացածը ցույց կտա տատամին, ամեն ինչ պետք է անենք, որպեսզի կարողանանք մեր երկրի դրոշը բարձրացնենք և մեդալ նվաճենք։ 16 մարզիկներն էլ պատրաստ են, մեդալների համար են գալիս, լավագույն Եվրոպայի 16 մարզիկներն են, ես պետք է ամեն ինչ անեմ, որպեսզի կարողանամ հաղթանակներով վերադառնալ։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով ամենայն բարիք, ցտեսություն։